part of this նորից եկել է երկու շաբաթին անցած շաբաթվա իրադարձությունները ամփոփելու 15 գրոպեն դարձյալ պետերցանագրենք որ անցած շաբաթ օրակարգը դարձյալ նորից տևավորվում էր հայաստանի անվտանգության խնդիրների շուրջ մենք կխոսենք նաև այն մասին թե ինչ նշանակություն կարող է ունենալ ընտրապարքարի մեջ Տերպետրոսյանի ղեկավարած հայազգային կոնգրեսի մուտքը մասնակցությունը կանրադառնանք նաև այն խնդրին թե ինչպես են մարտկանց հաջողում մտցնել վիրտուալ իրականության մեջ բայց սկզբից շփապատվայ իրադարձությունների թողնյակը Չորեքշաբթի օրը կայացավ հավաքական անվտանգության պետությունների կազմակերպության արտգործնախարարների նիստը, որնի թիվըս այլ հարցերի քննարկել է Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի, այսինքն ՀԱՊԿ անդամի տարածք։ Հնչեցին լղոզված հայտարարություններ, իսկ Սերգեյ Լավրովը կրկնեց իր առաջարկը՝ միջնորդական առաքելություն ստանձնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ցակած խնդիրerum։ Պատկերացրեք, որ ՆԱՏՕ-ի արտգործնախարարների նիստե տերևներում ինչ որ մի եվրոպական քաղաքներում քաղաքում եւ քննարկում է բալթյան երկրներից մեկի բոհոկը այն մասին որ ռուսաստանը ներխուժել է մի քանի տեղից այդ երկրի տարածք հաղթել է այդ երկրի սահմանները ՆԱՏՕ-ի այդ յենթադրյալ ժողովը հանդես կգա հաստատ շատ կորտ հայտարարությամբ որը անպայման կպարունակի նաեւ ինչ որ նախազգուշացում Դասին մոտավորապես հետևյալն է. Ալ, եթե Ռուսաստանը ՉԼԿ-ի այդ երկրի տարածքը ապա գազմագետբուսեն ստիպված կլինի դիմել համարժեք քայլերի։ ԱՄՆ-ը պետք է քարտուղարը հաստատ չի հայտարարի, որ պատรัสտ է միջնորդ անդեսանալ ռուսաստանի եւ այդ երկրի միջև։ Դրանով է տարբերվում լուրջ գազագործակերպությունը թղթի վրա գոյություն ունեցող գազագործության այս կառույցից եւ իսկական դաշնակիցը ոչ դաշնակիցից։ Ռուսաստանը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ձգտում է պահպանել լավ նորմալ հարաբերություններ։ Իսկ հապկանթամ մնացած երկրները ավելի սերտ կապեր ունեն գազագործության անթամ չհանդիսացող Ադրբեջանի հետ, քան հապկանթամ Հայաստանի։ Թե ինչու հարցեր եք ինձ այսօր այիշանությունների։ Համացանցում հրաپارակվել է փաստաթղթի մի նախագիծ, որով Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարները պատրաստակամություն են հայտնել ստեղծել հայ-ադրբեջանական շփման գծում, սահմանազատման եւ սահմանակցման աշխատանքներով զբաղվող համատեղ հանձնաժողով։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշեանյանը մայիսի 20-ի կարգավարության նիստում հայտարարել է նա պաստորեն հաստատեց որ նման նախագիծ գոյություն ունի եւ ավելացրեց որ պատրաստվում է նման փաստաթուղթ ստորագրել նույն նիստի ժամանակ Փաշինյանը հայտնեց որ ադրբեջանցի սահմանախախտները որոնց մասին մայիսի 13-ին նա հայտարարել է որ մոտ 2250 հոգի ներխուժել է, է հայաստանի ինքնիշան տարածք հիմա արդեն նրանց թիվը հասել է 5-600-ի այսինքն գրեթե կրկնապատկվել է արդյոք Այդ կրկնապատկումը ուժեղացնում է վարչապետի մոտիվացիան հիշել փաստաթուղթը ստորագրելու։ Կասկածում եմ, որ նման մտեցումը 100% բխում է հայաստանի շահերից։ Սահմանազատման mass-ին բանակցությունները եւ հնարավոր լուծումները այսօրվա վիճակում չեն կարող մեզ համար բարենպաստ լինել։ Մեր բանակը, մեր պետությունը խոցելի, ընկճված, պարտված վիճակում են։ Այդ պայմաններում որևէ կարևոր արտաքին քաղաքական որոշում ընդունելը խիստ անցանկալի է։ Ամбраգենք ինչ որ մի անբարենպաստ վիճակ, հետո տարիներով, տասնամյակներով չենք կարողանա դրանից դրտակից դուրս գալ։ Դրան գումարվում է 1 այլ տհաճ հանգամանք։ Ժամանակաշրջանը նախընտրական է։ Հիմնական քաղաքական ուժերը եւ իրենց աջացող արբանյակները կատաղի պայքար են մղում իշխանության համար։ Անցած շաբաթ ելույթ ունենալով խորտանուն վարչապետը եւ նրա թիմի անդամները առանձնապես հաշվի չնստելով դրամաբանության հետ պնդում էին, որ մեր տրած կներ խոշած ադրբեջանցի զինվորականները չեն հեռանում հայաստանյան անդիմության պատճառով։ Իսկ երբ առաջարկվող երակողմ թուղթը ստորագրվի, իբր այդ ժամանակ հարցը կլուծվի։ Հիմնական անդիմությունն էլ այս դժվարին պայմաններում չի առաջարկում այս վիճակից դուրս գալու իինչոր մի դեղատոմս։ Այս վիճակում միակ բանական լուսումը կարծում եմ խնդիրը հետազեկելն է առնվազն ոչ մի 21 -ը. Անցած շաբաթ Իլհամ Ալիևը հերթական անգամ հայտարարել է, որ ճանաչելու է Հայաստանի սահմանները այն դեպքում, երբ Հայաստանը իր հերթին ճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի անբաժանելի մաս։ Նախ բարձրացছে, թե հայ ադրբեջանական ո՞ր սահմանն է ճանաչելու։ Ենթադրում են, որ նա ուզում է ամրագրել այն վիճակը, որը այս պահին ստեղծվել է ադրբեջանական զինծառայողների Հայաստանի տարածք ներխուժման հետևանքով։ Եվ ամենևին բացառված չէ, որ մեր պետության Գրեթե ճգոյության պայմաններում աշնամու կողմից նվաճած տարածքները եւ նրանց զին ծառայողները, իհարկե, աստված մի արասէ, նրանց քանակը ավելանել ավելանալու է։ Բայց Ալիևի ասածները բացահայտում են նաեւ ընդհանцоգ բանակցությունների իրական իմաստը, իրական օրակարգը։ Խոսքը ոչ այնքան ճան համանազատման մասին է, որքան այն քայլերի, որոնք Արցախի խնդիրը վերջնականապես կփակեն։ Ներկա վիճակով իհարկե ոչ մեր օկտին։ Դա իրականում նշանակում է Արցախի վերջնական հայտարարություն դա ամենևին պակահական չէ որ ալիևը ադրբեջանի նախագահը աշտապեցնում է փաշենյանին նա վստահ չէ որ ընտրությունների արդյունքում այս իշխանությունը կվերartադրվի gelap international կազմակերպությունը հրապարակել է առաջիկա ընտրությունների հետ կապված հերթական սոցիոլոգիական հարցման արդյունքները եական փոփոխություններ չկան արժևում են իմ կայլա դաշինքը որ նստերեվույթին հանդես կգա քաղաքացիական պայմանագիր անունով եւ ռոբերտ քոճյանի հայաստան դաշինքը հապա դաս խանաբար 24.8 եւ 14.3% ներով։ Ուշագրավ է որ իշխանության հետ հնարավոր կոալիցիա կազմող ԲՀԿ-ն եւ Հանրապետություն կուսակցությունները նույնպես շանսեր ունեն մաս կազմելու խորտանին։ Ընտրությունների մասնակցելու պատրաստակամություն հայտնած քաղաքացիների թիվը ավելի մեծ է, քան նրանց թիվը, ովքեր ասում են, որ չեն մասնակցելու եւ դա իհարկե դրական փաստ է, թե չէ ծրագրամասնությունը որոշելու է իշխանության խնդիրը իսկ բացասականն այն է որ բարձր այն քաղաքացիների տոկոսը որոնք հրաժարվում են հայտնել իրենց նախಾಸիրությունների մասին կամ չեն կողմնորոշվել կամ բոլորին դեմ են չնայած հայաստանյան ընտրությունների ժամանակ որպես այդպես քvarthetaակելու հնարավորություն չկա նախորդ կիրակի տեղի ունեցել Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած Հայազգային կոնգրեսի ցուսակցության 13-րդ իսկ փակագծերում 21-րդ համագումարը եւ փակագծերի մեջի թիվը նշանակում է որ հաշվառում է գնում է նաեւ ՀՀՇ համագումարների ներառումը այդ պիսով ընդգծելով որ հակ ՀՀՇ-ի ժառանգորդն է որոշվեց, որ այդ քուսակցյունը նույնպես մասնակցելու է խորհրդանական ընտրություններին, ինչը տհաճությամբ անկալվեց թե Փաշենյանիի, եւ թե Քոչարանի կողմնակիցների շրջանում։ Մանավանդ, որ Տեր-Պետոսյանը ինքը հայտարարել է, որ իր նպատակն է լինելու ներկայ վարչախմբի վերարտադրությունը, ինչպես նաեւ Քոչարանի իշխանության վերադառնալը բացառելը։ Քանի որ երկու դեպքում էլ իրավիճակը երգրում ըստ Տեր-Պետրոսյանի չի կայանալա եւ այդ պիսով հունիսին 20 21-ից 22-ից հետո ձևավորված իշխանությունը ժամանակ եւ հնարավորություն չի ունենա զբաղվելու պետության բանակի ամբարապնդմամբ, ինչպես նաեւ սոցիալական եւ տնտեսական ճկնաժամի հաղթահարմամբ։ Ինչ նոր Yerevan-ը մցնելու հակը ինտերշավի մեջ, ինտրապայքարի մեջ։ Դա հասկանալու համար պետք է հիշել, թե հիմնական ինչ ընտրազանգված ունենք մեր երկրում այդ էլեկտորատը իմ подкреплավ баժանված է երկու մասի։ Մեծամասնությունը ցած է քրթական ցենզով, ցածր ինտելեկտով կյանքի mass-ին առասպելաբանական պատկերացումներով քաղաքացիներն, որոնք առանձինապես չեն հետակրվում կորուստներով կամ պետականությամբ գահավիժմամբ, բայց նրանք մի մտավախություն ունեն, որ նախկինները չվերադառնան։ Դա Փաշինյանական ընդrazանգվածտեմ։ Այդ մարդիկ ասում են, որ Նիկոլի գլխին սարկում են, նախկինները նրանք զանգում են Ալիևին, ասում են Հայաստանին զորք մցրու և ընդրությունները խառնի։ Բնականաբար մենք ոչ մի իրավունք չունենք այդ մարդկանց մեղադրելու, դատելու, առավելեւս ծաղրելու։ Պարզապես արձանագրենք մեր քրթական, մակարտակի եւ մշակույթի մակարտակի վիճակը։ Հիմնական ընդrazանգվածի փոխհամասնությունն են կազմում ներկայիս իշխանությունից այս կամ այն պատճառով դժգոհ, նեղացած, վիրավորված, անգամ նայված ստորացված մարդիկ, որոնք երազում են այն պահի մասին, երբ կգան իշխանության եւ կլուծեն իրենց խոսքերով կապիտուլանտի եւ դավաճաննի հարցերը։ Դա քոչարանտական ընդrazանգվածն է։ Բայց կա էլեկտորատի մի հատված, որը հնարավոր չի համարում նույնականացնել իրեն այս երկու խմբերի հետ այդ քաղաքացիները քաջ գիտակցում են թե ինչ ա վերացությունները գործել Փաշինյանի իշխանությունը բայց չեն ցանկանում որ նոր իշխանությունը զբաղվի հաշիվներ մաքրելով ինչպես որ դա անում էին Քոչարյանը 1998 թվականին եւ Փաշինյանը 2018 թվականին քաղաքացիների այդ հատվածին հետակրում է երկրի անվտանգությունը պետականության բանակի ամրապնդումը խորը տնտեսական ճկնաժամից դուրս գալը։ Չգիտեմ թե որքանով է մեծ այդ խումբը, բայց այդ մարտիկ ունեն հնարավորություն, երկու հնարավորություն ունեն՝ կամ ցայնը տալ որևէ այլ ուժի, բացի այս երկուսից, կամ ընդհանրապես չմասնակցել ընդතුցունեին։ Երկրորդ տարբերակը իհարկե ամենավատն է։, է. Հاکی մուտքը այս ընդրաշավ այս ընդրապայքարի մեջ հնարավորություն է ստեղծում առաջին տարբերակի։ Արցյոք հայազգային կոնգրեսը կամ որևէ այլ ուժ բացի քաղաքացիական պայմանագրից եւ Քոչայանական Հայաստան դաշինքից շանսեր ունի խորթանալ մեծամասնություն կազմելու։ Ինչ տվում է ոչ։ Այս ընտրություններում կարծում եմ հաղթելու է Փաշինյանը, իսկ նրա հիմնական ընդդիմությունն էլ լինելու ցավոք Սրտի Քոչարյանը։ Բայց այս ընտրություններով ոչինչ չի ավարտվելու։ Պետության եւ բանակի կազմալուծումը եւ դրան համաչափ հակառակորդի votes ընձեռությունները շարունակվում էին։ Այդ պայմաններում շատ քիչ հավանական է, որ Փաշինյանը իշխելու է եւս 5 տարի։ Այնպես որ կլինեն նոր արտահերտ ընտրություններ։ Իսկ եթե այսօր կան մարտիկ, որոնց համար տահաճը երկու Փաշենյանական եւ Քոչայանական ուժերի երկրորդ բագումների շարքում լինելը այդ մեծամասնության մեջ չլինելը ավելի ճիշտ։ Ապա այդ մարդիկ բացարձակապես չպետքի իրենց վացքան։ Համոզված եմ, որ ճիշտ փոքրամասնության մեջ լինելը շատ ել պատվաբեր գործ է։ Կա ֆիզիկական իրականություն, որը մենք բոլորս ապրում ենք։ Օրինակ, ձქողական ուժը այս երկագնդի վրա ոչ ոք ոչ մի հրամանագրով կարող չությամբ կամ խափեությամբ չի կարող վերացնել։ Կա օրվա տեղեկատվական падկեր, որը ստեղծվում է լրագրողների, բլոգերների, յուտյուբերների եւ Facebook-յան ստատուսագիրների կողմից։ Այդ падկերը ամեն օր փոխվում է եւ այսօրվա լուրը կարող է վաղը ոչ մի կոպեկի գին չունենալ։ Կա նաև վիրտուալ իրականություն, որը ավելի բարդ երևույթ է։ Այդ իրականությունը նույնպես փոխվում է, բայց դա տեղի ունենում տարիների, անգամ տասնամյակների ընթացքում։ Օրինակ, իմ վիրտուալ իրականության մեջ չկա տերմի, Տերմինատորի մասին հեքիաթը։ Իսկ իմ երեխաների կամ <th>ների իրականության մեջ չկա այն նուրբ հումորը եւ երկիցանքը, որը արկայեր խորթային կինոկատակերգություններում։ Ես գիտեմ Տերմինատորի գողության մասին, բայց նա իմ իրականության մեջ չի մտնում։ Կարելի է օրերով քարոզել, ես լավն եմ, ես արթար եմ, ես խաղցրեմ, բայց կարելի է երեխայի зерքը տալ Барби խաղալիքը եւ նրա մոտ կձևավորվի գեղեցկության, ճակերտներով ճիշտ սան-սանրվածքի եւ կազմովածքի մասին խիստ որոշակի պատկերացում։ Իսկ դա ուզեք թե չուզեք նպաստում է նաև արժեքային ստանդարտների արժեքային համակարգի ձևավորմանը։ Եվ երբ երះան դերահասը երիտասարդինը ձգտում են հենց այդ ստանդարտների։ Ես այստեղ չեմ փորձում գնահատական տալ, դա լավ է թե վատ, խոսքը ներամասին է, որ կա իրական կյանքը, իրական կանանց բազմազանությամբ եւ կա նաև Barbie տեխնիկի իրականությունը, որտեղ ամենիջ հարմարեցվաս է вороշակի նպատակներին եւ դրանք առավել արմատական են եւ արավել երկարատեւ են գործում քան սովորական խարوشությունը կա երրորդ նախագահի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը որը չի փայլում ինտելեկտով եւ անշուշտ հարստացել է իր ազգակցական կապերի շնորհիվ եւ կար վիրտուալ սաշիկը որը ամենուր էր սկսած փողոցային կամերաներից եւ արագաչափերից որոնք իդեպ հեղափոխությունից հետո ոչ թե քչացել են այլ շատացել եւ վերջացրած բիզնեսների 50% ո այդ վիրտուալ սաշիկի հետ մար, մարդիկ ապրում էին այդ իրականության վիրտուալ իրականության մեջ մարդիկ ապրում էին առնվազն 10 տարի հետո այդ վիրտուալ դեմքը ինչ որտեղ անհետացավ օդ ցնցեց վերացավ իսկ ֆիզիկական իրականության մեջ Ալեքսանդր Սարգսյանը յենթադրում եմ ապրում է Հայաստանի սահմաններից դուրս ըnd որում ոչ ծաներ պայմաններում դղյակ բավականին բարեհոջ հավանաբար Պասկերենից փոխառնված բառը որը սակայն ձերքեբերել մոգական Միքչել Հայհոյա հայ խոսական բնույթ։ Իմ մանկության վիրտուալ իրականության մեջ դղյակներում ապրում էին ֆերիները եւ արքայադստրերը, բայց հիմա ըստ առասպելի դղյակներում ապնում են հայ ժողովրդի կերեկիճները եւ տաղանդիները։ Հարցնում են՝ այս մեկ դղյակի փողով քանի բայրագտար հնարավոր կլինի առնել։ Իրական ֆիզիկական պատասխանն է ոչ մի հատ, որովհետև շքեղ առանձնատունը արժե ընդհանրեն 1 միլիոն դոլար, իսկ բայրագթարի ստանդարտ համալիրը, որի մեջ մտնում է 6 դրոն 3 կառավարման կայան եւ այլ սարքավորումներ, արժե մոտավորապես 70 միլիոն դոլար։ Բայց մարթը, որը ապրում է վիրտուալ իրականության մեջ, այդ ֆիզիկական հաշվարկները չի անում։ Նա տեսնում է դեղյակը, համ մտնում է այն իր մնակարանի հետ եւ հարստության հանդեպ տասնամյակներ ձևավորված կարծրատիպերի հիմնան վրա իրականացնում է իր վիրտուալ ոչ ֆիզիկական հաշվարկները։ Ի դեպ չեմ կասկածում, որ այդ առանձնատների զգալի masse-ը կառուցվել է ոչ արտար փողերով, բայց դա պետք է ապացուցվի նախաքնությամբ եւ դատարանի միջոցով, որոնք այս 3 տարիների ընթացքում այդպես էլ չեղան։ Բայց դարձյալ նախաքնությունը եւ վճիրը ֆիզիկական իրականության տարեր են իսկ մարդկանց եւ մարդկանց համոզմունքները եւ էմոցիաները վիրտուալ դաշտում են այսօր այսքանը փորձեք դուրս գալ վիրտուալ իրականության ինհից որքան էլ վերջինս հաճելի լինի եւ ընդհանրապես լավ մնացեք մինչեւ հաջորդ երկու շաբթի